քաղաքապետարանն է, հա, բանը։ Իհարկե։ Ինչ պարից։ Ու պատպորնի պատ, մի մետրանից էս բետոնից պատ։ Հա, բետոնից պատ, որ հողը վերևից չգնա։ Հա, հասկացա, հենապատ։ Իսկ այն դարպասները դուրս են գալու։ Ես դեռ չգիտեք։ Հա, դուք չեք հանելու այսինքն այդ դարպասները։ Գիտեմ, որ քանը տեղյակ չէ։ Իսկ այն ցանկապատի մի մասը, որ հանել եք, մտնելու համար եք հանել, թե պիտի լրիվ հանվի։ Չի հանվում մնացածը։ Չէ, նորից դնելու ենք դեղը իրաց։ Քան որ դիտեմ այդքան, ես արթեցնում եմ, պատի տեղը քանդեմ, այս այդքան փակեմ, ես եմ բացել։ Լավ, խոտ եք ցանելու այստեղ, որտեղ եք խոտ ցանելու։ Այս ամբողջը խոտածածկ։ Որտեղ որ բրուշատկա շարվելու, որտեղ որ ոտի ճանապարհը նստարանների կողմերը մնացած։ Այսինքն սա լինելու է ճանապարհ ժողովրդի բնակչի համար։ Սադիկ։ Պարտես։ Իսկ ի՞նչ քան տեղ։ Փոքր ու կտրված է շենքերից։ Այն էլ ահա։ Որ մասը։ Այդ մանես աստիճաններով։ Թերևս մեծ տարածք։ Հա, Սարալանջն էլ հետը։ Ահա։